Արդյոք Քվովայի զայրացած հանդիպումն Անանի հետ վերջապես կբացահայտի երեխայի հետ կապված ամենամեծ գաղտնիքը, թե՞ եւս մեկ սուտ ամեն ինչ կփոխի։ Հաջորդ սերիայում Վովան կպահանջի Անանից պատասխաններ, սակայն Անանի խոստովանությունը, որ ինքը կորցրել է երեխային, Վովային ավելի կշփոթեցնի։ Նա չի հավատա, որ այս ամենը պարզապես պատահականություն էր, հատկապես այն բանից հետո, երբ այս պատմության մեջ Լեոյի և Դավիթի անուններն էլ են հայտնվել։ Մյուս կողմից, Լեոն կվախենա, որ Վովան զայրույթի պահին կարող է այնպիսի քայլ անել, որի հետևանքով իրավիճակը դուրս կգա վերահսկողությունից։ Ռոզայան նույնպես կարող է կոշտ որոշում կայացնել Ավոյին երեխաներից հեռու պահելու համար։ Միևնույն ժամանակ Անանի լռությունը կարող է մատնանշել ինչ-որ թաքնված ճշմարտություն։ Ուրեմն Վովան կհասնի իրականությանը, թե՞ գլխավոր գաղտնիքը դեռ ինչ-որ մեկի թաքցրած կմնա։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, անպայման սեղմեք հավանել և բաժանորդագրվեք ալիքին։ Միացրեք նաև զանգակի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է դրանից տարբեր լինել։